29800 քառակուսի կիլոմետր տարածքից 200 կիլոմետր քառակուսի տարածք այս պահին գտնվում է Ադրբեջանի հսկողության տակ։ Բա ինչի դուրս չի գալի Ադրբեջանը։ Լավ հարց եք տալիս, հուսանք դուրս կգա։ Երբ։ Եթե դուրս չգա, իշխանություններին քննադատել եւ Իսկ սուր Նիկոլ մեղադրել։ Փաշինյանի պարագայում նախ Կիրանցում հանձնելուց հետո պետք է արդեն այդ հատվածում Բերքաբերի հողերը եւ այլ եւ այլ, հիշում եք, ասում էր փոխանակում ուր են, այդ փոխանակում ինչի տեղի չունեցավ։ Այսինքն այդ որ խոսքի սկզբից ասում ենք, որ մեզ մեղադրում են սուտ ասելու, հարցերը չափազանցնելու մեջ, մենք ընդամենը մարդկանց ասում ենք իրականությունը, որ պետք չի զինադադարը եւ այս իրավիճակը մարդկանց վրա ծախել մեծ խաղաղություն, թմրեցնել, բերել մի իրավիճակի եւ տանել նոր կորուստների ու բերել նոր պատերազմի։ Մեր ասածը հետեւյալն է։ Իհարկե սա մեկնաբանում եմ, որ մենք դեմ ենք խաղաղությանը, դեմ ենք դարակազմիկ խաղաղության պայմանագրերին, բայց իրականության մեջ սա խաղաղության հետ կապ չունի եւ երեկ չէ առաջ օրվա Ալիևի հայտարարությունները, հարցազրույցները մեկ անգամ եւս դա ապացուցեցին։ Իսկ դու տեսաք նաեւ Նիկոլ Փաշինյանի պատասխանները դրան, որը ողբերգական է։